Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 23-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդենտ նշանով։ Եթե հավանում եք տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել ալիքին, նաև սեղմել լայք։ Խոյեր։ Դուք հնարան եք ձեր սիրելիների համար, և տանը, և աշխատավայրում։ Խոյերը պետք է բարդ որոշումներ կայացնեն և ուժեղ լինեն։ Երբ դուք աջակցության կարիք ունեք, ուրիշները կարող են նույնիսկ շփոթվել, չիմանալով թե ինչպես օգնել ձեզ։ Եղեք համբերատար և նրանց հնարավորություն տվեք հոգ տանել ձեր մասին։ Կյանքում բոլորն էլ ունենում են թուլության պահեր, դրանում ոչ մի ամոթալի բան չկա։ Տղամարդկանց համար մտածեք, թե ինչն է ձեզ հաճույք պատճառում, ինչ գործունեություն եք սիրում, լրացրեք ձեր օրը լավ մտքերով, լավ զգացմունքներով։ Գնացեք գնումներ կատարելու կամ ինքները ձեզ համար նոր բան պատվիրեք։ Կանանց համար այսօր խոհերին շատ հանգիստ օր է սպասվում, հագեցած հաճելի գործերով։ Արեք այն բաները, որոնք երկար ժամանակ հետաձգում էիք։ Այսօր շատ բարենպաստ ժամանակ է նաև նոր ծանոթությունների, գործարքների իրականացման, աշխատանքային հանդիպումների և նոր գաղափարների համար։ Այսօր հիանալի ժամանակ է կարճատև ճանապարհորդության համար։ Հնարավոր են հանդիպումներ ընկերների հետ կամ ռոմանտիկ ծանոթություն։ Անձնական կյանք։ Կեսօրին հնարավոր են ռոմանտիկ ակնկալներ կամ ձեր ուղղությամբ ուշադրության նշաններ։ Դուք անդիմադրելի եք այսօր։ Ֆինանսներ. Գործարքներ կնքելու համար բարենպաստ օր չէ։ Բարձր ռիսկեր կան, որ ինչ-որ բան այնպես չի ստացվի։ Այսօր աշխատանքի ու լուրջ հարցեր լուծելու տրամադրություն չեք ունենա։ Ընդհանրապես ձեր առողջությունը լավագույնս չի լինի։ Երեկոյան ինչ-որ հաճելի բան արեք, որը ձեզ լուր է գալիս։ Ձեր կարևոր ժամերն են 10-ից մինչև 11:00, իսկ գույնը շագանակագույն է։ Ցուլեր. Այսօր բարենպաստ օր է ցուլերի համար։ Դժվարություններն ու անհանգստությունները կշրջանցեն ձեզ։ Հիմա երազելու, պլաններ կազմելու ժամանակն է, և այն ամենը, ինչ պլանավորել եք, ամենայն հավանականությամբ մոտ ապագայում կիրականացնեք։ Հոգ տարեք ձեր ֆիզիկական պատրաստվածության մասին։ Այսօր սպորտով զբաղվելը ձեզ բավարարվածություն կբերի։ Այցելեք ֆիտնես կենտրոն կամ լողացեք լողավազանում, կամ պարզապես քայլեք քնելուց առաջ։ տղամարդկանց համար ցուլերի համար սա ամենաբարենպաստ ժամանակն է մասնագիտական ոլորտը բարելավելու համար։ Ձեր կարիերան շուտով կաճի։ Գուցե դուք պետք է սկսեք ամեն ինչ կարգի բերել, ավարտին հասցնել ձեր սկսած նախագծերը, որպեսզի տեղ բացեք նոր, ավելի շահավետ նախագծերի համար։ Մի մոռացեք նաև ձեր անձնական կյանքի մասին։ Հրավիրեք ձեր զուգընկերոջը ժամադրության կամ ծանոթացեք ինչ-որ մեկի հետ, եթե չունեք զուգընկեր։ Կանանց համար հոգ տարեք ձեր առողջության մասին, հնարավոր են հիվանդություններ։ Անցկացրեք մարմնի ախտորոշում, ստուգեք և վիտամինների կուրս անցեք։ Մի մոռացեք օգնություն խնդրել ձեր սիրելիներից, եթե դժվար ժամանակներ եք ապրում։ Նրանք հաճույքով կաջակցեն ձեզ դժվարին իրավիճակում։ Անձնական կյանք. Ցուլերի օրը հագեցած են ներդաշնակությամբ ու հանգստությամբ։ Հիմա ժամանակն է կառուցել ընտանեկան բույն, ստեղծել ընտանիք և նոր միություն, և պլանավորել նաև հղիանալ։ Այսօր հնարավոր է ժամադրություն կամ ռոմանտիկ հանդիպում։ Պատրաստ եղեք ձեզ սպասվող անակնկալներին։ Մի մոռացեք, որ կարևոր է ոչ միայն ընդունել ուշադրության նշանները, այլև ապահովել դրանք։ Ներդաշնակությունը և հավասար ներդրումը հարաբերություններում չափազանց կարևոր են երկարաժամկետ միության մեջ։ Ֆինանսներ. Ցուլերի համար հնարավոր է կարիերայի առաջխաղացում կամ աշխատավարձի բարձրացում։ Դուք հիանալի աշխատանք եք կատարել։ Դուք պատասխանատու աշխատակից եք, իսկ կարիերայի զարգացումը միայն ժամանակի հարց է։ Բայց հավանական է, որ առաջխաղացումը ամբողջությամբ կզբաղեցնի ձեր ազատ ժամանակը։ Իսկ օրվա ժամերը չեն բավականացնի ռոմանտիկ հարաբերությունների համար։ Զգույշ եղեք նաև խոհանոցում։ Խուսափեք որևէ աշխատանք կատարելուց ժամը 17:15-ից մինչև 18:30 րոպե։ Իսկ ձեր գույնը անտառային կանաչն։ Եկվորյակներ. Եկվորյակների քրտնաջան աշխատանքը այսօր կհասնի առավելագույնին։ Հավանաբար կորոշեք, որ բացի ձեզանից ոչ ոք չկա, ով կարող է գլուխ հանել աշխատանքի կամ տանը բոլոր պարտականություններից, և կորոշեք ամեն ինչ դնել ձեր ուսերին։ Բայց հիշեք, որ դուք երկաթիշ չեք, և ձեր շրջապատը միանգամայն ընդունակ է ձեզ օգնության հասնել։
Ձեր բնավորության շնորհիվ այսօր հմտորեն կխուսափեք կոնֆլիկտային իրավիճակից։ Տղամարդկանց համար թուլության եւ անվճռականության դրսևորումը կարող է դժվարեցնել խնդիրների լուծումը։ Բայց թողեք ձեր անվստահությունները եւ թույլ տվեք ձեզ նոր կապեր հաստատել, թե աշխատավայրում, թե անձնական կյանքում։ Փորձեք ավելի ինկերասեր լինել, մարդիկ կգրավեն դեպի ձեզ։ Այսօր հիանալի հնարավորություն ունեք ծանոթանալու մեկի հետ, ով կդառնա ձեր կյանքի ընկերը։ Կանանց համար այսօր դուք կորոշեք, որ եկել է այն օրը, երբ անհրաժեշտ է առավելագույնս իրականացնել ձեր նպատակները, նույնիսկ եթե դա ձեզ համար ահռելի էներգիա կարժենա։ Սակայն երկորյակներին պետք չէ շատ գայթակղել ճակատագրին, երբեմն այն, ինչ մենք այդքան տենչում ենք և մեծ դժվարությամբ ենք հասնում, ի վերջո ավելորդ է լինում, և այն, ինչ իսկապես անհրաժեշտ է, ինքն իրան գալիս է։ Անձնական կյանք։ Այսօր երկորյակները հիանալի նորություններ կլսեն, այնուամենայնիվ այն, ինչ հիմա անում եք, ամենայն հավանականությամբ կավարտվի մի արդյունքով, որը չեք սպասում։ Միևնույն ժամանակ միանգամայն հնարավոր է, որ իրադարձությունների նման ելքը ի վերջո ձեզ ավելի հարմար լինի։ Ձեր հարաբերությունները ձեր զուգընկերոջ հետ չեն փոխվում։ Կայուն են։ Ֆինանսներ։ Օրը բավականին բարդ է լինելու, որոշ բացասական իրադարձություններ են սպասվում։ Փորձությունը արժանապատվորեն անցնելու համար տոկունություն և քաջություն կպահանջվի։ Հնարավոր են կոնֆլիկտներ գործարար գործընկերների ու մտերիմների հետ։ Չեզոք դիրք զբաղեցրեք և մի մտեք հակասությունների մեջ։ Զգուշ եղեք այսօր նաև ճանապարհներին։ Ձեր կարևոր ժամն է 16:30-ից մինչև 18:30 րոպեն, իսկ գույնը սպիտակը։ Խեցգետիններ։ Խեցգետինների համար այսօր բարենպաստ օր է կուտակված գործերով զբաղվելու համար, որոնք շատ են արդեն։ Աշխատեք ընտանեկան կապեր հաստատելու, դժգոհությունները ներելու և իրավախախների հետ հեշտվելու համար։ Բաց մի թողեք այս հնարավորությունը, աշխատանքում և տանը ամեն ինչ կմնա անփոփոխ։ Տղամարդկանց համար խեցգետինների կենսական էներգիայի մակարդակը նվազում է, խրոնիկ հիվանդությունները կարող են սրվել։ Դուք չպետք է ծանրաբեռնեք ինքներդ ձեզ և անհարկի ռիսկի դիմեք։ Կանանց համար այսօր կարող եք հիասթափություն ապրել մարդկանց վերաբերմունքից, ոչինչ, ոչ ոք կատարյալ չէ, խուսափեք սիրելիների իդեալականացումից, մի խապվեք չարագործների սադրանքներին։ Այսօր հնարավոր են վեճեր ընկերների կամ գործընկերների հետ։ Ցույց տվեք առավելագույն համբերություն և խոհեմություն կոնֆլիկտներին չմասնակցելու համար։ Կարիերա։ Խեցգետինների համար աշխատանքում փոփոխություններ կլինեն։ Միգուցե բարդ և կոնֆլիկտային իրավիճակի լուծումը կավարտվի ձեր պաշտոնակությամբ։ Եթե դա ձեզ ստիպում է որոշել փոխել աշխատանքը, ապա դուք երկար ժամանակ աշխատանք չեք փնտրի։ Բախտը ձեր կողքին կլինի, և ձեր աշխատանքային գործունեության զարգացման հետ կապված բոլորովին նոր հեռանկարներ կբացվեն։ Իսկ ընտանեկան կյանքը կայուն է։ Ֆինանսներ։ Խեցգետինների համար ոչ այնքան բարենպաստ շրջան է սպասվում։ Ձեր ճանապարհին շատ խոչընդոտների կհանդիպեք։ Շատ բաներ պլանի համաձայն չեն ընթանա, այնինչ պլանավորել էիք չի իրականացվում կամ իրականանում է բոլորովին այլ կերպ, քան սպասում էիք։ Մի դիմադրեք ճակատագրին, ամեն ինչ ընթանում է այնպես, ինչպես պետք է, վերջի վերջո դուք ինքներդ դա կհասկանաք։ Նույնիսկ կորուստները շուտով կվերածվեն շահույթի։ Ձեր կարևոր ժամն է 14-ից մինչև 16:00, իսկ գույնը դեղինը։ Առուցներ, շատ պարտականություններ միստ անձնեք, ավելի լավ է ձեր ուշադրությունն ուղղեք ձեր մարմնի և հոգեկան հավասարակշռության մասին հոգ տանելու համար։ Հանգստացեք, շատ վնասակար է անընդհատ լարվածության մեջ ապրելը։ Տղամարդկանց համար հաջողակ օր է վճռական գործողությունների համար։ Դուք երկար ժամանակ դաստիարակում եք մի շատ կարևոր գաղափար, այն վերջապես կյանքի կոչ է։ Հաճելի փոփոխություններ են սպասվում նաև ռոմանտիկ ոլորտում։ Այս երեկոն կարող է բավականին ռոմանտիկ լինել, օրվա ընթացքում անսպասելի հանդիպում կունենաք մի մարդու հետ, ում վաղուց չեք տեսել։ Կանանց համար այսօր դուք առաջատար կդառնաք կյանքի բոլոր ոլորտներում։ Աշխատավայրում կոշտ մրցակցություն կլինի, բայց դուք կհաղթեք ձեր մրցակիցներին, դրսևորելով համառ ճարտարություն և առաջնորդական հմտություններ։ Տանը նույնպես վիճելի իրավիճակում ձեր խոսքը որոշիչ կլինի։ Մի վախեցեք լինել ուժեղ և արտահայտեք ձեր միտքը։ Անձնական կյանք։ Անձնական հարաբերություններում առուսներին զարգացման նոր փուլ է սպասվում։ Ոմանց համար այս փուլը կարող է լինել վերջնականը, ոմանց համար ընդհակառակը՝ սկիզբ։
Ամեն դեպքում կյանքը բաղկացած է փոփոխություններից եւ որպես կանոն դրանք բոլորն էլ դեպի լավն են, թեև երբեմն այլ կերպ է թվում։ Ֆինանսներ. Այսօր ոգեշնչված կլինեք եւ կլցվեք թարմ գաղափարներով, որոնք հավանաբար կբերեն ձեր նյութական բարեկեցության բարելավում։ Հավանաբար դուք կգտնեք ձեր կարիերան բարելավելու միջոց կամ նույնիսկ գումար վաստակելու նոր ուղիներ։ Բախտը ձեր կողքին է։ Պարզապես գնացեք առաջ։ Ձեր կարևոր ժամն է 10-ից մինչև 11:00, իսկ գույնը՝ մանուշակագույնը։ Կույսեր. Կույսերը ոգեշնչված են հաղթահարելու որոշ խոչընդոտներ, որոնք բավական երկար ժամանակ խանգարում են։ Այսօր հաջողություններ կունենաք աշխատանքային գործերում, հատկապես նրանց համար, ովքեր իրենց մասնագիտական գործունեությամբ կապված են արվեստի հետ։ Պետք է փորձեք լավագույն տպավորություն թողնել նոր ծանոթների վրա։ Նրանց խորհուրդներն ապագայում ձեզ օգտակար կլինեն։ Տղամարդկանց համար, կույսերի համար լավ օր է մտքերը կարգի բերելու համար։ Ամենայն հավանականությամբ երեկոյան կստանաք կարևոր տեղեկություններ, որոնք կստիպեն փոխել ձեր ծրագրերը։ Կանանց համար, հարմար պահ է կույսերի համար հոգալու ուսման, աշխատավայրում իրենց կուտակած անելիքները, ֆինանսական կամ իրավական հարցերով զբաղվելու համար։ Ռոմանտիկ ոլորտում դրական փոփոխություններ կլինեն, այն ինչին այդքան երկար էիք սպասում վերջապես կիրականանա և ուրախություն կբերի ձեր կյանք։ Պատրաստ եղեք ընդունելու ճակատագրի նվերները, որոնք արդեն սպասում են ձեզ։ Անձնական կյանք. Կույսերը պետք է իրենց երեկոն նվիրեն սիրավեպին ու անկեղծ զրույցներին։ Ձեր ընտանեկան երջանկությունն այժմ հնարավորինս ամբողջական է և մնում է միայն պահպանել կրքի կրակը։ Յուրաքանչյուր ոք, ով դեռ չի հանդիպել իր ճակատագրին, ունի բոլոր հնարավորությունները հաջող ծանոթություն հաստատելու, որը կարող է վերածվել երկարաժամկետ ռոմանտիկ հարաբերությունների։ Ֆինանսներ. Ոման գործարքներ կկնքեն, որի շուրջ վաղուց պայմանավորվել էիք։ Հաջող նախագիծ կսկսեք կամ ճակատագրի կողմից ժառանգություն կստանաք։ Ամեն դեպքում ժամանակն է գնել ավելի մեծ դրամապանակ և պատրաստվել կանխիկի առատությանը։ Մի մոռացեք օգնել ձեր հարևաններին, բարեգործությունը ազնիվ գործ է։ Ձեր կարևոր ժամերն են 14:30-ից մինչև 15:30, իսկ գույնը նարդոսը։ Կշերտներ. Այսօր թեթև մի վերաբերվեք ձեր կյանքին։ Ժամանակն է ստանձնել պատասխանատվությունը և անել այնպիսի բաներ, որոնք վաղուց պահանջում էին ձեր անմիջական մասնակցությունը։ Ձեր հարազատներից մեկն անհամբեր սպասում է ձեր աջակցությանը իր դժվարին իրավիճակում։ Մի հուսահատեք նրան։ Հարկավոր է զերծ մնալ ինքնաբուխ ճանապարհորդությունից, քանի որ այնտեղ կարող են իրավիճակներ առաջանալ, որոնք վնասակար ազդեցություն կունենան ձեր հեղինակության վրա։ Տղամարդկանց համար, պահպանողականությունը լավ է ողջամիտ սահմաններում։ Զգուշ եղեք, ձեզ կարող են շրջանցել ավելի ժամանակակից մրցակիցներ, ովքեր ժամանակին համընթաց են։ Սակայն ձեր անձնական որակները նույնպես կարող են ազդել իրավիճակի վրա։ Եղեք համառ և համբերատար։ Կանանց համար, կշերտների անհանգստության մակարդակն այսօր առանց որևէ ակնհայտ պատճառի կբարձրանա։ Դուք անհանգստանալու եք ձեր ապագայի համար, պլաններ կկազմեք և շատ անբարենպաստ տարբերակներ կհաշվարկեք։ Հանգստացեք և արտաշնչեք։ Վախերի մեծ մասը միայն ձեր գլխում է և նրանց վիճակված չէ իրականություն դառնալ։ Մի տանջեք ինքներդ ձեզ, փոխեք ձեր ուշադրությունը հաճելի բաների վրա։ Անձնական կյանք. Սիրային ոլորտում փոփոխություններ կունենաք։ Հաճելի են դրանք, թե ոչ ժամանակը ցույց կտա։ Ընտանիքները պետք է մտածեն նոր տուն գնելու և հնարավոր է նաև տեղափոխվելու մասին։ Իսկ միայնակները կարող են պարզապես փոխել իրենց շրջապատը, գնալ կարճատև ճանապարհորդության կամ նաև արձակուրդի։ Ֆինանսներ. Այսօր կշերտների համար շատ սովորական օր է, առանց հաճելի կամ տհաճ իրադարձությունների։ Մոտ ապագայի համար առաջարկություն, կասկածելի ծանոթություններ ձեռք մի բերեք և մի խառնվեք արկածների մեջ, կան ձեռնարկության անբարենպաստ ավարտի վտանգ, որին մասնակցելու գայթակղություն կունենաք։ Ավելի լավ է կենտրոնանալ ձեր աշխատանքային պարտականությունների կատարման վրա։ Ձեր կարևոր ժամն է 16:30-ից մինչև 18:00, խուսափեք կանաչ գույնից։ Կարիճներ, այսօր տրամադրության հանկարծակի փոփոխություններ կլինեն։ Ավելի լավ է ավելի քիչ վեճերի մեջ մտնեք նրանց հետ, վաղը կարող եք զղջալ ձեր ասած որոշ խոսքերի համար։
Դուք նաև պետք է ուժեղացնեք ձեր վերահսկողությունը ծախսերի վրա, քանի որ դուք կարող եք դուրս գալ ձեր բյուջեից և այս պահին չեք կարող ձեզ թույլ տալ լրացուցիչ ծախսեր։ Տղամարդկանց համար աշխատեք այսօր լուրջ որոշումներ չընդունել։ Կշռեք դրական և բացասական կողմերը։ Խորհուրդ խնդրեք գործընկերոջից կամ հարազատից։ Առօրյա խնդիրների լուծումը չպետք է հետաձգվի, սակայն նոր նախագծեր սկսելը լավ գաղափար չէ։ Ավելի լավ է սպասել նոր լուսնային ամսվա սկզբին, նրա գալուստով ձեզ համար կսկսվի սպիտակ շերտ։ Կանանց համար, այսօր կարիճների համար նոր օր է և ձեր կյանքի զարգացման նոր փուլը։ Սպասեք անսպասելի հյուրերի կամ նորությունների, դուք հաճելիորեն կզարմանաք։ Միգուցե ձեր բնավորությունը կփոխվի և դա կնկատեն ուրիշները։ Պատրաստ եղեք հաջողախոսություններին։ Անձնական կյանք։ Կարիճների համար այժմ ճիշտ ժամանակը չէ փոփոխություններ անելու համար։ Ավելի լավ է կարևոր որոշումներ չընդունել, հապճեպ չգործել, մոտ ապագայում ամեն ինչ կարող է փոխվել։ Երբ ժամանակը գա, ճակատագիրը ձեզ նշան կուղարկի։ Ուշադիր եղեք այն ամենի նկատմամբ, ինչ ձեզ շրջապատում է։ Այժմ դուք պատրաստ չեք փոփոխությունների, պետք է աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Ֆինանսներ. Կարիճներին լավ օր է սպասվում խոշոր ձեռքբերումների ու ներդրումների համար։ Եղեք վճռական և ստեղծագործ։ Ձեր ջանքերը շուտով արդյունք կտան։ Եթե դուք ինչ-որ բան ունեք առաջարկելու ղեկավարությանը, ազատ առաջարկեք ձեր գաղափարները։ Դրանք անպայման կգնահատվեն։ Եթե դուք աշխատում եք ինքներդ ձեզ համար, ապա այժմ ժամանակն է ռիսկի դիմել և կյանքի կոչել այն գաղափարը, որը երկար ժամանակ կրում էիք ձեր գլխում։ Ձեր կարևոր ժամն է 16:30-ից մինչև 17:30 րոպեն, իսկ գույնը բորդոն։ Աղեղնավորներ. Այսօր բարենպաստ օր է աղեղնավորների համար, կարգու կանոնը վերականգնելու համար։ Սկսեք փոքրից, մաքրելով ձեր աշխատավայրը կամ տունը։ Ֆիզիկական աշխատանքը բարենպաստ ազդեցություն կունենա ձեր մտքերի վրա։ Այդ ընթացքում դուք կարող եք գաղափարներ ունենալ, թե ինչպես բարելավել ձեր հարաբերությունները կամ բարձրացնել ձեր արտադրողականությունը աշխատավայրում։ Տղամարդկանց համար ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը։ Ժամանակն է կանխարգելիչ միջոցներ ձեռնարկել, այցելել բժիշկների խորհրդատվության, համոզվել, որ ամեն ինչ կարգին է կամ բուժել այն, ինչը ցավում է։ Հատուկ ուշադրություն դարձրեք ձեր ատամներին։ Աշխատանքում ձեզ մոտ ամեն ինչ ընթանում է սովորականի պես, մոտ ապագայում անախորժություններ չեն սպասվում։ Անձնական կյանքում նույնպես ամեն ինչ հանգիստ է։ Կանանց համար, այսօր աղեղնավորների համար կայուն օր է, մեծ անախորժություններ չեն սպասվում, իսկ չնչիններից հեշտությամբ գլուխ կհանեք։ Հիմա հիանալի ժամանակ է պլանավորելու, երազելու այն մասին, թե իրականում ինչ եք ուզում։ Աշխատանքի վայրում գործընկերների կողմից մանր ինտրիգներ են սպասվում, սակայն այս իրավիճակից դուք արժանապատվորեն դուրս կգաք։ Անձնական կյանք. Էմոցիոնալ անկայուն օր է աղեղնավորների համար։ Չափից դուրս հուզիչ կլինեք և կտրուկ կարձագանքեք կատակներին կամ քննադատությանը։ Հնարավոր է, որ փոքրիկ մանրուկից սկանդալ պայթի։ Վերահսկեք ձեր տրամադրությունը, խորը շնչեք։ Պատճառը, թե ինչու է ամեն ինչ սկսվում, բացարձակապես չարժե դրա վրա վատնել նյարդային բջիջները։ Հոգ տարեք ձեր և ձեր գործընկերոջ մասին, հիշեք, որ սիրում եք նրան։ Ֆինանսներ. Շատ մանր մունր բաներ կլինեն, բոլոր հաճախորդները միանգամից կգան։ Դուք ստիպված կլինեք ամեն ինչ դասավորել և կառավարել։ Բայց մի անհանգստացեք, դուք կարող եք գլուխ հանել ամեն ինչից և նույնիսկ ուշք կունենաք երեկոյան զբոսնելու։ Եվ հասկանալով, թե ինչպես եք դուրս եկել այս իրավիճակից, կբարձրացնեք ձեր ինքնագնահատականը նաև տրամադրությունը։ Ձեր կարևոր ժամերն են 14:30-ից մինչև 16:00, իսկ գույնը վարդագույնը։ Այդ եղջյուրներ, այդ ամեն ինչ միանգամից մի ստանձնեք, նույնիսկ եթե լիովին վստահեք ձեր ուժերին։ Դուք կարող եք ինչ-որ բան բաց թողնել և փոքր խնդիրն ի վերջո վերածվի մեծ խնդրի։ Մի վախեցեք ձեր սիրելիներից օգնություն խնդրել, նրանք հաճույքով կվերցնեն ձեր որոշ խնդիրներ իրենց վրա։ Տղամարդկանց համար այսօր շահավետ առաջարկ կստանաք, որին համաձայնվելով զգալիորեն կբարելավեք ձեր ֆինանսական վիճակը։ Բայց ընդունեք այն սառը գլխով, հաշվարկելով ձեր ուժեղ կողմերը և այդ որոշման կայացման հետևանքները։ Կանանց համար լավ օր է ենթակաների, ղեկավարության կամ հաճախորդների հետ շփվելու համար, կախված նրանցից, թե ում հետ եք աշխատում։ Հարմար պահ է առևտրի ներկայացուցիչների հետ գործարքներ կնքելու համար։
Այսօր բոլոր բանակցությունները շատ հաջող կանցնեն, նույնիսկ անձնական կյանքում։ Մի վախեցեք արտահայտել ձեր միտքը։ Շատ կարևոր ձեր մտքերը փոխանցել ձեզ շրջապատող մարդկանց։ Անձնական կյանք։ Եթե ամուրի եք և կցանկանաք հարաբերություններ սկսել, ապա այսօր լավ օր է ծանոթությունների կայքում գրանցվելու կամ գեղեցիկ անծանոթի հետ հանդիպելու համար։ Մի վախեցեք նախաձեռնող լինել։ Եթե դուք արդեն ունեք կյանքի ընկեր, ապա միգուցե հիմա ժամանակն է մտածել ձեր հարաբերությունների զարգացման նոր փուլ անցնելու համար։ Հիանալի շրջանը միասին ապրելու կամ երեխա պլանավորելու համար։ Ֆինանսներ։ Այդ աջակցությունների հեղինակությունը գործընկերների շրջանում անշուշտ շատ բարձր է։ Եթե նախագիծ կամ գաղափար կյանքի կոչելու համար համախոհների թիմ է պետք, ապա ձեր ձեռքերում են բոլոր հաղթաթղթերը։ Գործեք վստահորեն։ Սկսեք պլաններ կազմել։ Մտածեք անշարժ գույք գնելու մասին։ Ձեզ շատ լավ շրջան է սպասվում։ Պետք է օգտվեք բոլոր հանգամանքներից, որպեսզի ստանաք այն, ինչի մասին երազել եք։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 17:00, իսկ գույնը սպիտակը։ Ջերհոսներ, այսօր կեսօրին ձեզ սպասվում է դատարկ խոսակցություններ, ավելորդ անախորժություններ և այլ նյարդայնացնող անհեթեթություններ։ Այսօրը պետք է թաքնվել, սպասողական վերաբերմունք ցուցաբերել, նախաձեռնող չլինել, դա չի գնահատվի։ Այսօր չպետք է որոշումներ կայացնեք, հատկապես եթե դա վերաբերվում է աշխատավայրը փոխելու հետ կապված հարցերին։ Սպասեք մինչև հաջորդ ամիս։ Տղամարդկանց համար, այսօր ձեզ համար ուրախ, լի գործերով հագեցած օր է լինելու։ Սպասեք հյուրերին, ձեր ընկերներին կամ հարազատներին, որոնք ձեզ շատ են կարոտել։ Չկա ավելի լավ բան, քան սիրելիների հետ ընթրիքը։ Եվ եթե ոչ ոք չի պլանավորել այցելել ձեզ, ապա ինքներդ այցելեք։ Անձնական կյանքում ամեն ինչ նորմալ է։ Կանանց համար, այսօրը շատ հաճելի հանդիպումներ կունենաք, ամենայն հավանականությամբ դուք կսովորեք մի նոր բան, որը ձեր կյանքում փոփոխություններ կբերի։ Այժմ դուք պետք է լցնեք ձեր տունը հարմարավետությամբ և ջերմությամբ, հրավիրեք ընկերներին կամ հարազատներին ընթրիքի և ինչ-որ համեղ բան պատրաստեք։ Տնային գործերը շատ դրական կանդրադառնան ձեր տրամադրության վրա և կամրապնդեն կապերը ընտանիքի հետ։ Ձեր զուգընկերը նույնպես ուշադրության և սիրո կարիք ունի։ Անձնական կյանք, ամրապնդեք ձեր հարաբերությունները, դիտեք ֆիլմ, գնացեք ռեստորան, քայլեք աստղերի տակ, ընդհանուր ժամանցը դրական ազդեցություն կունենա տան մթնոլորտի վրա։ Եթե զուգընկեր չունեք, ապա դուրս եկեք մարդաշատ վայր, միգուցե վարպետության դասի կամ համերգի, մեծ է հավանականությունը, որ դուք կհանդիպեք իրեն։ Մի վախեցեք մարդկանց հանդիպելուց։ Ֆինանսներ, ժամանակն է խնայել գումարները։ Աշխատակիցների կրճատումներ կամ տուգանքներ չեն սպասվում, սակայն ընդհանուր ֆինանսական վիճակը ծայրահեղ լարված է, և հավանաբար աշխատավարձերի վճարումը կարող է հետաձգվել։ Զգույշ եղեք նաև աշխատելիս։ Ձեր կարևոր ժամն է 10-ից մինչև 11:00, իսկ գույնը սպիտակը։ Ձկներ, այսօր ձկները պետք է սկսեն պլանավորել իրենց գործողությունները։ Չկա ավելի հաճելի բան, քան ձեր ապագան պլանավորելը։ Գուցե ճանապարհորդության գնաք կամ խոշոր գնումներ կատարեք։ Այսօր ձեր բոլոր գործողությունները առավելագույն օգուտ կբերեն։ Այսօր բարենպաստ է մաքուր օդում զբոսնելը կամ սպորտով զբաղվելը։ Երեկոյան ուշադրություն դարձրեք ձեր սիրելիներին։ Տղամարդկանց համար, այսօր ձկների բախտը կբերի ամեն ինչում։ Այժմ դուք կարող եք կատարել բարդ գործեր։ Ուշադրություն դարձրեք կարևոր հարցերի լուծմանը։ Ձեր բոլոր գործողությունները ապագայում ձեզ օգուտ կբերեն։ Այսօր հավանական են գործնական հանդիպումներ կամ ռոմանտիկ ժամադրություն։ Մի մոռացեք առօրյա խնդիրների լուծման մասին կամ բաներ, որոնք վաղուց սպասում են ձեզ։ Կանանց համար, այսօր այն օրն է, երբ ձկների համար ամեն ինչ ըստ պլանի չի ընթանա։ Նախորոք հանգստացեք և ամեն պատահածին վերաբերվեք փիլիսոփայական հանգստությամբ։ Աշխատավայրում կարող են խնդիրներ առաջանալ գործընկերների շփման հետ կապված։ Ընդհանրապես մի փոքր շփոթված կլինեք։ Այսօր դժվար կլինի կենտրոնանալ աշխատանքային հարցերի վրա։ Տանը ձեզ նույնպես ամեն ինչ կխենթացնի, այնպես որ խորոշնչեք և կենտրոնացեք լավ բաների վրա։ Անձնական կյանք, այսօր այն օրն է, երբ ձկները հնարավորություն կունենան շտկելու անցյալի որոշ սխալներ։ Թերևս պետք է ինչ-որ մեկին ներել կամ ընդհակառակը ներողություն խնդրել։ Ներողամտությունը պետք է լինի անկեղծ և բխի սրտից, այլ ոչ թե դատարկ խոսքեր լինեն։ Երբեմն շատ կարևոր է ընդունել ձեր սխալները,
առաջ գնալու համար, հատկապես երբ խոսքը վերաբերվում է սիրելիին։ Սիրո մասին հպարտությանը տեղ չկա։ Ֆինանսներ։ Զգուշացեք աշխատավայրում անախորժություններից։ Ինչ որ մեկը նախանձում է ձեզ եւ կարող է դիտավորյալ ձեզ փորձել վնասել։ Այսօր շատ կարեւոր է լսել ինտուիցիային եւ ներքին ձայնին։ Բայց կոնֆլիկտների մեջ մի մտեք։ Դրանք ձեզ ոչ մի օգուտ չեն տա։ Այսօր դուք պարզապես պետք է անցնեք դրա միջով, վաղն ամեն ինչ ավելի պարզ կդառնա։ Ձեր կարևոր ժամերն են 10-ից մինչև 11:00, իսկ գույնը կարմիր է։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։